Ողջույն եւ բարի գալուստ Փիսոն podcast։ Ես Փիսոն եմ։ Այսօր խոսելու ենք մի բանի մասին, որը բոլորը սիրում են անել, բայց քչերն են ճիշտ անում՝ առողջ քննադատություն։ Քննադատությունը ինքնին վատ բան չէ, ընդհակառակը, ճիշտ արված քննադատությունը կարող է օգնել մարդուն աճել, հասկանալ սխալները եւ զարգանալ։ Բայց խնդիրն այն է, որ շատ հաճախ քննադատություն ասելով մենք իրականում նկատի ունենք դժգոհություն, նեղացվածություն կամ պարզապես վիրավորելու ցանկություն։ Եկեք նախ պարզ բաժանենք։ Առողջ քննադատությունը ուղղված է գործողությանը կամ գաղափարին, ոչ թե մարդուն։ Երբ ասում ենք սա լավ ձևակերպված չէ, դա քննադատություն է։ Երբ ասում ենք դու ոչ մի բան չես հասկանում, դա արդեն հարձակում է։ Առողջ քննադատության առաջին կանոնը՝ չի կարելի անձնավորել։ Մենք քննարկում ենք արարքը, խոսքը, որոշումը, ոչ թե մարդու արժեքը որպես մարդ։ Երկրորդ կարևոր կետը՝ քննադատությունը պետք է ունենա նպատակ։ Եթե քո ասածը չի օգնում ոչ մի բան բարելավել, այլ պարզապես թեթևացնում է քո ներսի նյարդերը, դա քննադատություն չէ, այլ բողոք։ Օրինակ, սա վատ է, ոչինչ չի ասում։ Սա կարելի էր ավելի պարզ անել, օրինակ այսպես, արդեն օգտակար է։ Երրորդը, ժամանակն ու խոսելաձևը կարևոր են։ Նույն միտքը կարելի է ասել տարբեր ձևերով եւ արդյունքը լրիվ ուրիշ լինի։ Հանրային նվաստացումը երբեք առողջ քննադատություն չէ, նույնիսկ եթե ասվածը մասամբ ճիշտ է։ Չորրորդը, առողջ քննադատությունը ենթադրում է նաև լսելու պատրաստակամություն։ Եթե դու ասում ես, բայց պատրաստ չես լսել դիմացինի բացատրությունը կամ հակադարձումը, ապա դու չես քննադատում, դու դատում ես, ինչի իրավունքը իհարկե չունես։ Կարևոր է նաև հիշել, որ մարդը պարտավոր չէ ընդունել քո քննադատությունը միայն այն պատճառով, որ դու այն ասել ես։ Առողջ քննադատությունը առաջարկ է, ոչ թե հրաման։ Եվ հիմա մի քանի բան, որոնք չի կարելի անել, եթե ուզում ես, որ քո խոսքը առողջ քննադատություն համարվի։ Չի կարելի վիրավորել, չի կարելի ծաղրել, չի կարելի ընդհանրացումներ անել, դու միշտ, դու երբեք, չի կարելի քննադատությունը օգտագործել որպես վերահսկման կամ ճնշման միջոց։ Առողջ քննադատությունը հարգանքի վրա է հիմնված։ Եթե հարգանք չկա, քննադատությունն էլ չի աշխատի։ Եվ վերջում շատ պարզ ինքնաստուգում։ Մինչ քննադատելը հարցրու ինքդ քեզ. ես սա ասում եմ, որ օգնեմ, թե պարզապես ցույց տամ, որ ես ճիշտ եմ։ Եթե նպատակը օգնելն է, խոսքդ հավանաբար ճիշտ տեղում է։ Եթե նպատակը հաղթելն է, ավելի լավ է լռել։ Ձեզ հետ կրկին Փիսոն էր։ Հուսամ գոնե մի քիչ օգնեցի։ Կհանդիպենք հաջորդ անգամ։